Հունիսի 17-ը Հայաստանում կնշվի որպես հայրերի օր։ Օրենսդրական նախաձեռնությունը քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Զարուհի Բաթոյանինն է, որին կառավարությունը հավանություն տվեց վերջին նիստում։ Հոգեբանական գիտությունների տեխնացու Լիլիթ Խաչատրյանը դրական է գնահատում որոշումն, ընդգծելով, որ սա ևս մեկ առիթ է կարևորելու հորդերն ընտանիքում ու երեխայի կյանքում։ Շատ կարևոր տոն է, եւ դրանով նաեւ հայրերին կարծես մենք բերում ենք բացի կերակրելուց, բացի նյութական ապահովվածության այդ ֆունկցիոնալ նշանակությունից երեխայի հետ անմիջական շփման, ժամանակի անցկացման, համատեղ հոգեհուզական այդ կապի ձևավորման անհրաժեշտությունը պահպանելով։ Հարիկ, ինչու է այնպես, որ ես քո ուսերին եմ նստում։ Քո ուսերին էլ կնստեն։ Դեռ որտեղ ես։ Լուլուկյանների ընտանիքում երաժիշտ մայրն ու տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետ հայրը հավասար զբաղվում են որդիների դաստիարակությամբ։ Վահանն աշխատանքային բազմազբաղ օրն ամփոփում է երեխաների հետ։ Երեկոյան զբոսանքը պարտադիր է։ Երեկոները տղաներինն է։ Օրվա ընթացքում էլի աշխատում եմ մասնակցել իրենց առօրյային, տանել կարատեի օրինակ մրցումների, կարատեի տանել, ետ բերել տուն։ Բայց հիմնականում երեկոներն եմ իրենց հետ լինում, մեկ էլ շաբաթ կամ կիրակի օրերին, ազատ օրերին։ Վահանը շատ է սիրում ու կարևորում երեխաների հետ զրույցները, փորձում է տալ նրանց հետաքրքրող հարցերի պատասխանները։ Ավակ որդուն Հայկին հետաքրքրում է բնությունն ու աշխարհագրությունը, կրտսերը, ավետը դեռ միայն լսողի դերում է։ Ավելի շատ մենք խոսում ենք ինչո՞ւ կենդանիներից, կենդանական աշխարհը օրինակ սիրում, կենդանիներից, տիեզերքից ենք խոսում, մոլորակներից, աստղերից, ավելի շատ այդպիսի հետաքրքրություններ ունի նա։ Ինչ-որ հետաքրքիր կարող է հարցեր տալ, ինչ-որ մի բան տեսնի հաղորդում, ինչ-որ մի հաղորդում գա հարցնի այդ հաղորդման մասին, սենց բան եմ տեսել, ես իրեն բացատրեմ, կամ քարտեզներից շատ սիրում է քարտեզ նաև։ Հայկ, դու ես ավելի շատ ժամանակ անցկացնում հայրիկի հետ, թե ավետը։ Ավետը գիշերները շախմատը խաղում է դա։ Մանը մեկ-մեկ տենց առավոտը մանապոլիա հետ խաղում, բայց ես էլ։ Հոգեբանը հորդերը կարևորում է հատկապես տղայ երեխաների դաստիարակման գործում, իհարկե չթերագնահատելով հոր նշանակությունը նաև աղջիկների կյանքում։ Տղայ երեխան առաջնային սեռային մոդելը, սեռադերային մոդելը ստանում է հոր կերպարի միջոցով, եւ ինքը շարունակում է հոր այդ դրական կերպարը վերցնել, տեղափոխել իր իսկ ստեղծած ընտանիք։ Նաեւ աղջիկների համար է շատ կարևոր հորդերը։ Հայաստանում առաջին անգամ մեր հայրերին շնորհավորենք հաջորդ տարվա հունիսի 17-ին, ուստի նաև ժամանակ ունենք մտածելու, ինչպես տոն դարձնել նրանց օրը։ Յուրա Վահանյան, Հովհաննես Քյոսայան, Լուրեր։